Ողջույն։ Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Դիմանկարը սկսում է իր նոր 2023 թվականի հաղորդաշարը։ Իր նոր հյուրերով, նոր մտքերով, նոր պատմություններով եւ նոր գործերով։ Այսօր մեր հաղորդումը լինելու է հեռահար, ես կապնվելու եմ Հայաստանի հետ եւ սիրով ձեզ ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա դիմանկարի հերոսին։ Նկարիչների միության անդամ Տավուշի մասնաճյուղի ղեկավար, նկարչուհի Արմինե Թումանյանն է այսօր իմ տաղավարի հյուրը։ Ինչու հեռահար, ինչու որոշեցի առաջին հաղորդումը հենց նվիրել Արմինեին, որովհետև Արմինեն այն եզակի արվեստագետ, արվեստասեր եւ արվեստը մեծարող մարդկանցից է, որի համար ժամանակ տարածություն գոյություն չունի։ Նա կարողանում է արվեստով միացնել մարդկանց, նրանց սրտերը ջերմացնել եւ ցուցադրել նրանց գործերը։ Արմինե։ Այո։ Ողջույն Արմինե ջան։ Շատ ուրախ եմ, որ այսօր դու ես իմ հաղորդման հյուրը։ Իհարկե ձեզ մոտ վաղ առավոտ է, մեզ մոտ արդեն երեկո է, բայց կարծում եմ ժամանակը եւ տարածությունը նշանակություն չունի։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորել բոլոր քո անցած ձեր անցած տոները, մաղթել քեզ երջանկություն, առողջություն եւ խաղաղություն մեր ամբողջ հայրենիքի եւ հայ ժողովրդին։ Ինչպե՞ս ես։ Հիմա լավ։ Լավ, չնայած որ իհարկե բոլորս տխրում ենք Արցախի բլոկադայի պատճառով, բայց փորձում ենք մեր ոգին բարձր պահենք։ Այո, այո։ Բարձր պահենք նաև մեր գործերով։ Այո։ Արմինե ջան, ես ուզում եմ մի քիչ ծանոթացնել մեր հեռուստադիտողին քեզ, ով է Արմինե Թումանյանը, ինչով է զբաղվում։ Հայաստանում քեզ բոլորն են ճանաչում, որովհետև դու բազմաթիվ հետաքրքիր նախագծերի հեղինակ ես եւ երբեք չես ցուլանում դա այդ մեծ ծանր բեռը վերցնել քո ուսենի եւ առաջ տանել։ Շատ-շատ բազում նախագծերի հեղինակ ես, բացի այն, որ մասնագիտությամբ նկարչուհի ես, քո նկարչություն օգնում է նաեւ այն արվեստի մարդկանց ի հայտ բերել նրանց եւ ներկայացնել հավուր պատշաճի։ Ես ուզում եմ խոսել քո ամենակարևոր նախագծերի մասին։ Առաջին հերթին ուզում եմ պատմես այն մեծ պրոյեկտի նախագծի մասին, Զվարթնոց օդանավակայանում, որը մինչև այժմ տեղի է ունենում եւ նա ինքը կարծես շարունակական բնույթ է կրում եւ տա աստված, որ դա միշտ այդպես լինի, որովհետև եւ տեղացիները եւ հյուրերը, ովքեր գալիս են Զվարթնոց օդանավակայան, չեն կարող չնկատել այն մեծ ցուցասրահը, որը քո ջանքերով է կազմակերպվել։ Երկու գոտիում կա, VIP սրահում եւ մեկտան սրահում, ժամանակակից այ նկարիչների համար ստեղծված հատուկ սոցիալական ծրագիրը, որ հնարավորինս չափ կարողանանք հայտնի դարձնել Զվարթնոց օդանավակայանի այցելուներին եւ ուղղակի անցողներին ծանոթացնել ժամանակակից արվեստի հետ մոնիտորների վրա, որոնք որ գտնվում են ամբողջ Զվարթնոց օդանավակայանի տարածքում, նաեւ ցուցադրվում է Բոլովակը։ Այդ ամսվա ցուցահանդեսը ունեցող է համար։ Հետաքրքիր է շատ մտահղացումը եւ այստեղ ես էկրանում տեսնում եմ այն կադրերը, որոնք նաեւ ցուցադրվում են, չէ՞, կարծես թե հենց օդանավակայանի սրահում։ Այո։ Եվ շատ հետաքրքիր է։
Այ որտեղից եկավ այդ միտքը ծրագրի, այդ մտահղացումը, դա ինչ որ ծրագիր էր, որը քես դու հանձնարար կատարելու, թե դա ինքդ արդեն որոշել էիր, մտածել էիր։ Միջև ծրագրի իրականացումը 1 տարի շուտ առաջարկ ստացա, որ անեմ մենակ տենց ստիրիլ գոտիներում, այսինքն VIP սրամ և բիզնես լանչում, այո, ցուցահանդեսներ քանդակագործների և նկարիչների, բայց պայմանները այդքան էլ հարմար չէին, և մի տարի ես դեռ ոնց որ մտածում էի, 16 թվին առաջարկ ուղարկեցի և Բուենոս Այրեսում հաստատվեց, որ գեղանկարչական ցուցահանդեսներ այդտեղ կազմակերպվեն, հարթակ ստեղծեցին, հատուկ պայմաններ ստեղծեցին, թե VIP սրահում, թե մեկբան սրահում, դրանով էլ ապացուցելով, որ իրենք նպատակ ունեն այդ ծրագիրը երկար ժամանակ ունենալ, և շարունակական է, այսինքն օգոստոսից 16 թվականի մինչև օրս մենք ցուցահանդեսներ ենք անում. Բավական շատ տաղանդներ ունենք մեր այս փոքր երկրում, որոնք, որ պատկերացրեք, մենակ գեղանկարիչներ և լուսանկարիչներ են այնտեղ ցուցադրվում, և ես կարծում եմ, որ անվերջ են լինելու այդ, այո, սա է չի երևում, այսինքն չի կարող լրացվի, էլի չի կարող վերջանա։ Իսկ ինչպես են ընտրվում նկարիչները, ինչ հիմունքների վրա է ընտրվում։ Հիմնականում մենք ունենք ոնց որ և խորհուրդ, և հիմնականում իմ ուսերին է իհարկե դրված, դե անպայման պետք է ճաշակով մեկ Այսինքն գեղարվեստական խորհուրդ ունեք, ովքեր ընտրում են նկարիչների, ընկալիած նկարները։ Այո, և ունենք, և հիմնական որոշողը իհարկե ես եմ ստացվում, բայց պետք է ձեռագիր ունենա նկարիչը, պետք է զգացվի, որ նկարիչը ոնց որ մի ուղու վրա է, ոչ թե սենց տարբեր ոճերից ինչ-որ բաներ է վերցնում, որ մեկը մյուսին հակասական են, և ձեռագիր չունի նկարիչը, և պետք է ճաշակով լինի, որովհետև նպատակը ինչն է, որ մենք աջակցենք տաղանդների հայտնագործմանը, և աջակցենք, որ այդ տաղանդին ճանաչի հասարակությունը։ Այո, այո։ Իսկ դա միայն ցուցահանդես է, թե նաև ցուցահանդես վաճարկ կատարվում է, ցանկացողներ չեն լինում գնել։ Միանշանակ ցուցահանդես վաճարկ է, ամենաառաջի ցուցահանդեսն է, ցուցահանդես վաճարկով է եղել, և միշտ մեր մոտ վաճարկ է լինում, իհարկե վաճարկը այդ պայմաններում, քանի որ ինքը բաց գոտի է և չի կարող լինել բարձր արվեստի և շատ թանկ նկարների վաճարկ, ու ես էլ չեմ նախընտրում, որտև ես հիմնականում այնտեղ որոշում եմ, որ ցուցադրվեն մարդիկ, որոնք որ հենց աջակցման կարիք ունեն, այսինքն արդեն անբանի նկարիչների հետ չեմ աշխատում, որպեսի այդ մեկ ամիսը հրավիրված լինեն մարդիկ, որոնք որ աջակցման կարիք ունեն ավելի շատ, և promotion անգլեն բառի, որ հնարավորին է իրանք ավելի ճանաչելի դառնան, իսկ ճանաչված նկարիչը արդեն աշխատում է կամ դրսի պատկերասրահների հետ, կամ ներսում արդեն անվանի հաստատված, այո, այո։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր է և շատ հաճելի է և նույնիսկ շատ աչք շոյող։ Այս նախագծից անցնենք անմիջապես այն ցուցահանդեսին, որ վերջերս է տեղի ունեցել, քո անհատական ցուցահանդեսը, որը մեծ հետաքրքրություն առաջացրեց հայ և ինչու միայն հայ հասարակության արվեստասեր և արվեստահասկացող և գնահատող հասարակության մեջ։
da ձայների մասին ցուցահանդես էր, չէ՞, որտեղ նկարչության միջոցով կարծես թե ձայնի արտահայտման ինչ որ ձև ես գտել։ Եթե ավելի լավ նայենք մի փոքրիկ տեսահոլովակ, որ մարդիկ հասկանան ինչի մասին է խոսքը, այնուհետև դու կմանրամասնես, լավ, Արմինե։ Տեսահոլովակը շատ տպավորիչ էր, ինչ-որ միստիկ ֆիլմից կարծես լիներ, իհարկե շատ գեղեցիկ և ճաշակով նկարված տեսահոլովակ էր, այս ուզում եմ մի քիչ մանրամասնես, ինչ ես արել և ինչ ես ցանկացել ցույց տալ և ինչ ես ցանկացել, որ մարդիկ տեսնեն և հասկանան։ Նախ ինձ հետաքրքիր էր նկարել մի բան, ինչ որ մենք չենք տեսնում, ինչը որ անտեսանելի է, այսինքն դու գիտես, թե visual arts-ը դա այն է, նա արտաբերում է նրա, ինչը որ մենք տեսնում ենք հիմնականում, այո, և ամեն նկարիչ իր ծրագրով կարողանում է մեկնաբանել այն, ինչը որ երևակայելի է և տեսանելի է, իսկ ես որոշեցի մի բան նկարել, որը որ ինձ շուտվանից էր հուզում, դա զգացմունքների մասին մի բան էր և դա փորձել էի առաջ, երբ որ ես կիրառական արվեստով էի դրսվահում, մեր տաքսի վրա էի փորձել նկարել զգացմունքներ, բայց տեխնիկայի սահմանափակման պատճառով չէի կարողանում լիարժեք ցուցադրել այն, ինչ որ ես ուզում եմ, այ երբ որ կտավի վրա սկսեցի ավելի շատ նկարել, կտավը շատ հնարավորություն և ազատություն է տալիս և որոշեցի, որ պետք է այն ամբողջ ինչ, որ մտածված է եղել, թե ձայնը և զգացմունքը ինչ շերտեր կարող է ունենա, ցուցադրեմ հենց կտավի վրա տարբեր տեսակի և տարբեր նյութերից շերտեր ստեղծելով և ինքը բավական ծավալուն նկարչություն է, ծավալներ և ֆակտուրա ունեցող նկարներ են։ Եվ դա ինձ հետաքրքիր էր և էքսպերիմենտ էր սկզբից, որովհետև իհարկե շատ բաներ կային, որոնք որպես էքսպերիմենտել մնացին և չցուցադրվեցին, բայց իրենց շնորհիվ ես կարողացա գամ նրան, ինչ որ ես ուզում եմ, և 33 թվով, 33 նկար կարողացա ցուցադրել այս անհատական ցուցահանդեսում, բավական մեծ ծավալի նկարներ էին, և ստացվեց ոնց որ, որովհետև մտածված էր ամեն ինչ, դե քանի որ փորձառու եմ ամեն դեպքում ցուցահանդեսներ կազմակերպելու, որոշեցի իմ ցուցահանդեսը լինի հավաքական շատ իմ գաղափարների և այնտեղ պանտանիմայի բեմադրություն եղավ բացման ժամանակ և երաժշտությունը գրվեց հատուկ, ոչ թե գրվեց, այլ հավաքվեց տարբեր արդեն հայտնի
երաժշտություններից և դարձավ հետաքրքիր տենց մի հատ փունջ բաների, պատկերացրեմ տեսար, որ դրված էին աթոռներ, հատուկ ութ աթոռ դրվեց, որ իմ նպատակը ճիշտ ասած էներ և զանգակներ կային, և ձայներ կային, և իմ նպատակը այդ ցուցահանդեսի հիմնականում էներ, որ մարդիկ կային, և այդ միջավայր մտնեին, որը որ իրենց ինչ-որ ձևով արդեն փոխված դուրս կգան այնտեղից, հա, որով հենց աթոռները դրված էին նրա համար, որ մարդիկ նստեն այդ աթոռներին, լսեին այդ ձայնային փունջը, այդ երաժշտությունը, զանգերին, որովհետև ամեն ձայնի վիբրացիան բուժիչ է, իսկ այս նկարները, որ դու տեսնում ես, դա ձայնային և արդեն գույնային էֆեկտներով իրանց պետք է ազդեին մարդկանց վրա, և ես ունեի գիրք իրենց նկատառումների համար այցելուների, երբ որ ես այնտեղ չէի, փորձում էին մարդիկ անպայման ինչ-որ մեսիջով. Մեզ մոտ հիմա գովազդային դաթար է, դաթարից հետո կշարունակենք լսել Արմինեին, կարծես թե կապը մի քիչ լավ չաշխատեց, կտրվեց, բայց մենք անպայման նորից կլսենք նրան։ Գովազդի համար զանգահարել 747-221-7771։ Մենք նորից տաղավարում ենք, բարեբախտաբար կապը հաստատվեց և մենք շարունակում ենք լսել Արմինեին։ Արմինե, կներես, կապը մի պահ ընդհատվեց, բայց մենք շարունակում ենք լսել քեզ, կարող ես շարունակել, պատմում էիր, որ ունես պատրաստած, ունեիր պատրաստած նաև մի գիրք, որը… Հա, գիրք, որը նկատառումների համար էր, որտեղ ինձ հետաքրքիր էր այցելուների կարծիքը, եթե ես այնտեղ չլինեի, թե ինչ տպավորություններ մարդիկ, որ կուզենային, որ ինձ հետ կիսեին, և այդ նկատառումների շնորհիվ ես ասկացա, որ ես ասա իմ նպատակին, որ իսկապես այս ցուցահանդեսը ոչ մենակ ցուցահանդես էր, այլ նաև ստեղծված էր մի միջավայր, որտեղ մարդը կգա և կմոռանա շատ իր հոգսեր կամ ուղղակի հուզմունքները կթողնի դրսում, և այս ցուցահանդեսից հետո դուրս կգա արդեն մաքրաձեռնված, ազատված, հանգստացած, խաղաղված, իսկ ինքը… Այո, եղ… Շարունակական, այսինքն դա բացի Հայաստանից ինչ-որ տեղ պատրաստվում է ցուցահանդես, ցուցադրվել, թե այդպես դրանով ավարտվում է իր գոյությունը, կյանքը։ Նախ ասեմ, որ այս նոր եմ վերադարձել Փարիզից, որտեղ որ ժամանակ 2 ամսով ապրեցի Փարիզում, հատուկ մի հատ քաղաք է, որը կոչվում է Սիտե դեզապտ, ինտերնասյոնալ, այսինքն մի վայր, որտեղ 60 ազգ ունի իր արվեստանոցները, և մենք ոնց որ ամեն մեկս մեր արվեստն էինք ցույց տալիս, Open Studio-ի միջոցով, դա փոքրիկ ցուցահանդես է քո իսկ արվեստանոցում, և այնտեղ արեցի նորից նոր աշխատանքներ, նոր շարք, որը որ շատ հետաքրքիր արձագանքներ ունեցան, քանի որ 60 երկրների ներկայացուցիչները ոչ մենակ նկարիչներ էին, այլ նաև կոմպոզիտորներ, ռեժիսորներ, ֆիլմ պրոդյուսերներ, տարբեր կրեատիվ մասնագիտությունների մարդիկ, բավականին լիցքեր ստացա, որ այս նոր շարքի մասին մարդիկ
տարբեր ազգերի եւ մասնագիտությունների մասնագետներ շատ հետաքրքիր ձևով արձագանքեցին եւ մարդ եւ նկարան կոմպոզիտորներ կային, որ նույնիսկ ուզում ենք այսինքն համագործակցել, թե նկարները իրենց ալբոմների համար են ուզեցել, որ օգտագործեն, թե երաժշտությունը նոր ստեղծենք այդ ձայնային վիբրացիաների հիման վրա։ Այսինքն մեկս մյուսիս ոգեշնչել եւ աջակցել արվեստի միջոցով, չնայած որ տարբեր ազգեր էին, ընդհանրապես տարբեր աշխարհի ծայրերից, տարբեր տեղերից։ Շատ հետաքրքիր է եղել, ես պատկերացնում եմ, փաստորեն քեզ համար այս տարին բավականին ստեղծագործական բուրըն լեցուն տարի էր եւ աշխատանքով եւ ստեղծագործական մտքերով, չէ՞։ Հա, նաև շարունակական է լինելու այս ցուցահանդեսը, որովհետև նոյեմբերի 11-ին, այսինքն 11-23 թվականին, այո, ժամանակակից արվեստի թանգարանում լինելու է այս ցուցահանդեսի երկրորդ մասը։ Օ։ Այո, եւ այնտեղ արդեն մի հատ սյուրպրիզ է նաև լինելու, որ անտեղ պետք է նախապես երկի ասվի, բայց այս նկարները նաև շարժվելու են։ Հետաքրքիր է։ Դու միշտ շատ կրեատիվ մտքեր ունես, Արմինե, եւ շատ եմ ուրախանում, երբ որ դու կարողանում ես գնալ դրա ետևից եւ իրագործել այն ամենը, ինչ մտածում ես։ Եվ ես ուզում եմ խոսել մի շատ հետաքրքիր եւս նախագծի մասին, որը դու երկար ժամանակ ես նախապատրաստվում, արդեն ինչքան տեղյակ եմ, գուցե 2 տարի եւ կամ ավելին, չգիտեմ։ 1.5 տարի, որը կոչվում է համաշխարհային նկարազարդ հասարակաց պատկերասրահ։ Այ ինչ է իրենից ներկայացնում դա եւ ինչ աշխատանքներ են կատարվում դրա համար։ Ուրեմն սա ծրագիրը, որը կոչվում է Painted Quarters Gallery, որը գտնվում է Բրատիսլավայում, Սլովակիա։ Նեն ստացվեց, որ ես եղել եմ սիմպոզիումում, որտեղ որ ծանոթացել եմ այդ հեղինակի հետ ես ծրագրի, եւ առաջարկեց ինքը ինձ, որ ես Հայաստանում էլ սա իրագործեմ, տվեց ինձ ոնց որ սերտիֆիկատ, որ ես իրենց ծրագրի այդ ծրագրի դեսպանն եմ Հայաստանում, եւ ես որոշեցի, որ ոչ մենակ Հայաստանում, այլ նաեւ հայ ազգին ներգրավեմ այս համաշխարհային շարժմանը, որը տարբեր երկրներից ուրեմն նկարներ են ուղարկում Բրատիսլավա, նկարազարդ հասարակացի գաղափարը ինչ է, որ հասարակացը ունի 40.075 կիլոմետր իր մի պտույտը, եւ այդ նույն թվով նկարներ հավաքվեն աշխարհի տարբեր ծայրերից, եւ մարդիկ, որոնք որ սիրում են նկարել, սիրում են գեղեցիկը, հավատում են, որ գեղեցիկը կփրկի աշխարհը, եւ ընդհանրապես դրական մտածելակերպի կարող են միանան ծրագրին եւ իր իրենց ներդրում ունենան մեկական 20-20 կտավ, 20 սանտիմետր 20-ի վրա նկարեն, եւ այդ համաշխարհային պատկերասրահում ունենան իրենց նկարը, եւ ամեն նկարը համապատասխանում է հասարակացի 1 կիլոմետրին։ Հետաքրքիր է, գաղափարն է շատ հետաքրքիր։ Այո, հիմա բարի բախտաբար դու գեղեցիկ նկարով մասնակցեցիր, եւ քո նման մարդիկ ամեն մեկը ունեն արդեն իրենց մեկական կիլոմետր հասարակացի մոտ, եւ շուտով արդեն հունվարի 25-ին ես կազմակերպեմ տենց եզրապակիչ ցուցահանդեսը, որտեղ ներկայացված կլինեն 164
Կտավ։ Այսինքն Հայաստանից Այսինքն մասնակցություն, հայ նկարիչների Հայաստանը ունի իր մասնակցություն 164 կիլոմետրը արդեն երկիր մոլորակի շուրջը, հասարակացի շուրջը։ Այո։ Քիչ չի, վատ չի։ Այո։ Վատ չի, եւ հետաքրքիր խորհուրդ կա այդ ամեն ինչի մեջ։ Բրավո։ Ես ուզում եմ շնորհավորել քեզ դրա կապակցության, որովհետև ես գիտեմ, որ դա շատ մեծ աշխատանք է, նույնիսկ ինչ որ չափով տեղյակ եմ, թե ինչպես ես կապնվել մարդկանց հետ, ինչպես ես բացատրել, ասել, ոմանք համոզվել են, ոմանք հավատացել են, ոմանք հավես չեն արել, որովհետև չեն հասկացել բուն նյութի իմաստը, բայց այս հավաքել 164 մարդ աշխարհի տարբեր երկրներից հայ նկարիչների կամ ստեղծագործների ստեղծագործողների ովքեր նկարում են, այնքան էլ հեշտ բան չէ, այնպես որ բրավո քեզ։ Բրավո, բրավո։ Ասեմ նաև, որ գեղեցիկ միջոցառում է դառնալու, որովհետև ինձ միացան Սլովակիայի Հայաստանում գտնվող դեսպանատունը։ Ահա։ Եվ երբ որ ես ներկայացրեցի, որ սա այսպիսի գաղափարով եւ հայ ազգից Սլովակ ազգին գնալու այս նվերը, իրենք շատ ոգևորվեցին եւ շատ լավ միտք տվեցին, որ իրար հետ անենք իրենց ազգային տոնի կապակցությամբ։ Սլովակիան եւ Հայաստանը նշում է նաեւ 30-ամյակը իրենց դիվանագիտական հարաբերությունների, եւ այդ նույն օրը, երբ որ կլինի ընդունելությունը դիվանագիտական, նաեւ կլինի ցուցանդեսի բացումը։ Եվ բոլոր 164 նկարիչները, այսինքն որոնք որ Հայաստանում են իհարկե գտնվում, հրավիրված են մասնակցելու այս ցուցանդեսի բացմանը եւ միաժամանակ դիվանագիտական ընդունելությանը։ Բրավո, բրավո, ես ես ամեն ռեժիսորին կխնդրեմ որոշակի նկարներ դնի ընդհանրապես քո այն գործունեությունից, որը որ դու կատարել ես, եւ մի այսպիսի հարց եմ ուզում քեզ ուղղել, մի քիչ շեղվենք, մի քիչ ավելի կանացի հարցերին անցնենք։ Այ դու կին ես եւ իմ կարծիքով շատ ուժեղ կին ես, ինչու՞ ներկայանում կնոջ ուժը։ Ինձ հաճախ է դրվել այդ հարցը, ես միանշանակ եւ կյանքս ինձ ապացուցեց, որ միանշանակ սիրո մեջ։ Ինչով է կինը առավել, որ կինը երևի կարող է անսահման սիրել եւ սեր տալ, եւ սիրո միջոցով նաեւ կարողանում է անել շատ-շատ գործեր, այսինքն թե այդ սիրո հավատարմությունը ինքը նենց չի, որ արդեն դիֆիցիտ է կա, մարդ ուղղակի պետք է այդ ալիքի վրա կենտրոնացած լինի, որ հասկանա, որ պետք է սերը տա, որպեսզի ստանա, եւ սերը տա իր աշխատանքին էլ, որպեսզի լավ արդյունքներ ստանա։ Այ սերը նման է ինչի։ Ինձ համար սերը դիեզերքին է նման, որտեղ ինքը անսահման է։ Անսահման է, այո։ Իսկ երջանիկ կին լինելու համար ինչ է հարկավոր։ Նույն բառը պետք է կրկնեմ։ Նորից սեր։ Վերացեմ, հա։ Նրան, որ գործողությունը պետք է ցույց տալ։ Իսկն ես հասկացել եմ, որ նայեք ամեն ինչին, ինչին որ դու սիրով վերաբերվես, կարա ծաղկի։ Այո։ Իսկ ամենալավ մարդն էլ, եթե մոկող կտ ամենալավ անձնավորությունն է, ես էլ չի սիրես, նա ուղղակի կթորոմի։ Չի կարող։ Այո, մարդն էլ է ծաղկիպես։ Իհարկե։ Բույս եւ կենդանի է ակե, որին պետք է անընդհատ դրական լիցքերով պահել։ Իմ արվեստանոցում նույնիսկ ես բույսեր, երբ որ ես բացակայում եմ, իմ բույսերս, իմ ծառերը, որ ես տենց բան պահում եմ, ծաղիկներս, բան, մի քիչ թորվում են, երբ որ ես չեմ լինում, եւ ծաղկում են եւ ուժեղանում են, երբ որ ես
Սկսում եմ արդեն այդ ծառերից եւ ծաղիկներից հետ խոսել։ Այո։ Եվ որովհետեւ նրանք էլ են կարոտում։ Այո։ Նրանք էլ են կարոտում։ Ես հավատում եմ դրան։ Միանշանակ այդպես է, ես էլ եմ սիրում շատ բույսեր եւ իմ անձնական փորձից էլ եմ ասում, որ այո, եթե ես մի քիչ ժամանակ իրենց հետ չեմ զգում, զգում եմ, որ իրենք թորշնել են, որովհետեւ կարոտել են ինձ, ոնց որ ինչպես ես նրանց, իսկ կարոտը ինչ է քեզ համար։ Ես չեմ կարոտում։ Հա, որտեղ բոլորը մի զբաղեցնում եմ ուղեղս։ Այ Արմինե, կա մի բան, որ թողել ես անցյալում եւ դեռ չես կարողանում վերագտնել կամ գտնել նրան։ Ինչ իմաստով։ Աշխատանքի, կյանքի, մարդկանց։ Չէ։ Ամեն ինչ լավ է։ Այդ առումով նորից եմ ասում, որ ես չեմ կարոտում, նույնիսկ եթե ինչ-որ բան եղել է անցյալում, ինքը միշտ կամ ինքը կամ այդ բանը կլինի, եթե դրական է, կլինի այդ դրական file image, այսպես ասած, բայց ես այդ պահին հաստատ ինձ զբաղեցնեմ ինչ-որ մի գործով, հա, գործով կամ գաղափարով, որը որ այդ պահին ավելի ակտուալ է։ Արմինե, ինչ կուզենայիր տեսնել հայլում ինքդ քեզ նայելիս։ Հետաքրքիր հարց է։ Կուզենամ տեսնել, որ չեմ տխրում ինչ-որ բաների համար, որոնք որ ինձանից կապված չեն։ Օրինակ, այս տարիքում, հա, արդեն մի քանի տարի է, ինչ մենք գիտակցում ենք, որ ամենակարևորը փաստորեն խաղաղությունն է։ Այո։ Որը որ քեզանից կապված չի, դու առաջ մենք մտածում ենք, որ կարևորը առողջությունն է, չէ՞, որ եթե առողջություն ունի, ամեն ինչ կլինի, բայց առողջությունն էլ է քեզանից կախված։ Դա այո։ Բայց խաղաղությունը քեզանից կախված չի։ Այդա է ինձ տխրացնում, որ ես իմ մեջ սիրելի, շատ-շատ պոզիտիվ, շատ էներգիա, բարի էներգիայով լի երկիրը ամեն վարքյան վտանգված է մեր խաղաղությունը, որովհետև ունենք մեր հաշվով մտածող ավելի դաժան հարևանություն։ Եվ դա ամեն վարքյան տկրացնում եւ վարում է։ Բայց մինչև վերջ ես կարծում եմ մենք այն մարդկանցից ենք, ես ու ամուսինս, որ այստեղից շատ դժվարությամբ եւ վերջի պահին կարող եւ չվերանանք, մինչև վերջ կմնանք այստեղ։ Այո, որովհետեւ մենք մեր գոյով եւ ներկայությամբ պետք է սիրենք մեր երկիրը։ Եվ ինչպես դու ես, երբ հեռանում ես կարոտում, ինքդ էլ քեզ է կարոտում։ Կարոտում է քեզ, քո էներգիան, քո ժպիտը, քո ծիծաղը, քո մտքերը, քո տխրությունը, չէ՞, որ դա փոխադարձ է։ Եվ երկրում ներկա լինելը շատ կարևոր բան է, ես համաձայն եմ քեզ հետ, ես շատ ժամանակ եմ, գիտես, ինքս ինձ մեղադրում, որ ինչի եմ ես էստեղ այս պահին, բայց դա կարծում եմ ժամանակ է աշխատանքային ընթացքում։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում ընդհանրապես, ոչ մեկին չեմ գնահատում եւ մեղադրում, որովհետեւ ամեն մարդ իր որոշումով է ապրում եւ ինքս օրինակ ես կուզենայի գնալ մի քանի տարի որպես նկարիչ, ապրել մի երկրում, որտեղ ես կկարողանայի ավելի ոնց որ ճանաչելի դառնալ։ Եվ բոլորն են հիմնականում մարդիկ պետք է ձգտեն ինչ-որ կոմֆորտի եւ ավելի կատարյալ պայմաններում ապրելու։ Դրա համար ոչ մեկին ես չեմ գնահատում եւ քննադատում առավել եւս, որովհետեւ դա նորմալ բնույթ է, որ մարդը ձգտի կոմֆորտի։ Բայց ես
Միևնույնն է, չեմ բհատվում եւ կարծում եմ իհարկե մենք մեր լավատեսությամբ կլինի այդ ամբողջական կոմֆորտը, որը որ եւ խաղաղությունը, որը որ մենք կվերադարձնենք եւ կսկսենք բարգավաճենք։ Այո։ Բարգավաճել, երկիրը զարգացնել։ Իրականում շատ դրական երկիրը, շատ այո, էներգիայով լի, ուրիշ տեսակի էներգիա, որը որ ոչ մի երկրում, ինչքան էլ զարգացած եւ լավ երկիր լինի, այս էներգետիկան երբեք ես ոչ մի տեղ չեմ զգացել, իսկ ես շատ եմ ճանապարհորդում։ Այո, համաձայն եմ ամբողջովին, նույնիսկ այստեղից էլ շատ մարդիկ, որ գալիս են Հայաստան, ասում են գնանք էներգիա ստանանք, վերադառնանք։ Այդպես է, եւ մենք մեր էներգիայով, մեր լավատեսությամբ, բայց իրատեսությամբ պետք է կարողանանք հաղթահարել այս դժվար պահերը, որպեսզի ունենանք խաղաղ, ապահով երկիր, որպեսզի դու կարողանաս այդպիսի մեծ եւ հետաքրքիր նախագծեր անել, որպեսզի մարդիկ կարողանան հավաքվեն արվեստի շուրջը, որովհետեւ արվեստը, սերը, ժպիտը, հումորը կփրկի մեր աշխարհը։ Շնորհակալություն Արմինե քեզ, որ առավոտ քեզ անհանգստացրեցի, բայց այսպիսի գեղեցիկ հետաքրքիր զրույց ունեցանք, առիթ ունեցանք նորից իրար տեսնելու եւ զրուցելու։ Ես երբեմն կարոտում եմ այն օրերը, երբ Հայաստանում ենք լինում, երբ հավաքվում ենք կամ ինչ-որ մի սրճարանում նստում եւ երկար բարակ զրուցներ ենք անում ամեն ինչի մասին։ Այ հենց այդ էներգիան է, որ այստեղ երբեմն պակասում է։ Այսպես ջանիկ, ապայման, շնորհակալ եմ քեզանից, շնորհակալ եմ ձեր տնեցիներից, որ համբերատար լուր են առավոտ շուտ, որպեսզի քեզ չխանգարեն, համբուրում եմ եւ առաջ դեպի գործ, դեպի այն նպատակները եւ ծրագրերը, որը որ նպատակ ես դրել, որպեսզի կատարվի։ Հաջողություններ եմ ասում։ Ես ասեմ, որ Սփյուռքը շատ-շատ կարևոր գործ է անում, եւ եթե չլիներ Սփյուռքը, մենք ստեղ ընդհանրապես երևի հուսահատված կլինեինք, բայց դուք ձեր գործունեությունով մեզ համար շատ մեծ ուժ եւ թիկունք եք։ Այո, այդ էլ կա, ճիշտ է։ Միգուցե ճիշտ է նա, որ այն է, որ դուք լինեք այնտեղ եւ մեր ներկայացիչ լինեք Հայաստանի շահերի եւ ամենտեղ, թե Փարիզի հայությունը, թե Ամերիկայի հայությունը շատ նվիրյալներ են եւ չեն կարող չգնահատել եւ շնորհակալ լինել ձեզ էլ ուժ, կորոտ եւ ուժեղ լոբինգանեք Հայաստանի շահերի։ Այո, այո, միանշանակ։ Միանշանակ շնորհակալություն։ Այսպես սիրելի հեռուստադիտողներ, այսպիսին էր այսօրվա իմ դիմանկարի հյուրը Արմինե Թումանյանը, որը այսպիսի շատ հետաքրքիր եւ մեծ նախագծերի հեղինակ է, բայց ինքը իրականում շատ համեստ, պարզ եւ հաճելի ազդավորություն է։ Ապրեք խաղաղ, եղեք առողջ եւ երջանիկ։ Ցտեսություն, կհանդիպենք։